Ողջույն բոլորին, ես հիմա գտնվում եմ Երկիր Մեդիա Հեռուստան ընկերությունում։ Քիչ առաջ աշխատակիցների զանգարեցին, ազանգեցին, որ անհետ անձիկ Բաքրատ Եսայանին հեռուստան ընկերության տնօրին իր աշխատասենյակից անհետությամբ են տարել և շտապեցի Երկիր Մեդիա մանրամասներ տեղեկանալու, հասկանալու, թե ինչ է կատարվել, ուղղակի նախնական այն տեղեկությունները, որ կան, անհայտ քաղաքացիներ, քաղաքացիական հագուստով, թվով 4 հոգի, եկել են այս սենյակ, Բաքրատ Եսայանի աշխատասենյակ, և առանց որևէ բացատրության, հենց այստեղից էլ բերման է ենթարկել, հետո նշել է նաև աշխատակիցների զարմացական հարցերին, որ ձերբակալում է Բաքրատ Եսայանը, հայտնի է դարձել, որ նրան տարել են ազգային անվտանգության ծառայություն, նախնական է 2 տարի առաջ հարուցված քրեական գործի շրջանակներում։ Փաստորեն 2 տարի նախաքնությունը գնացել է։ Բաքրատ Եսայանը 2 տարի Երևանում ապրել է։ Բաքրատ Եսայանը մասնակցել է ակտիվ հանրային կյանքին, հանդես է եկել մամուլի ասուլիսներով, հարցազրույցներով, մեկ այլ գործով, շինծու գործով 10 հոգու շարքերում նաև Բաքրատ Եսայանին մեղադրանք է առաջադրվել իբր դատախազության մոտ ակցիայի ժամանակ հայվել են Նիկոլ Փաշինյանին։ Ամեն անգամ դատական նիստերին Բաքրատ Եսայանը պարտաճանաչ ներկայացել է, հանդես է եկել դատաքննության ընթացքում բազում ելույթներով, բացատրություններ է տվել, հարցեր է ուղղել վկաներին, հետո հանդես է եկել ասուլիսներով, և այս ամբողջ ընթացքում Բաքրատ Եսայանը գտնվել է Երևանում, և 2 տարի առաջվա նախաքննության ընթացքում, 2 տարվա ընթացքում քննիչները կամ ԱԱԾ-ականները, հիմա դեռ անհայտ է, որոշել են, որ չէ, հենց պետք է գան Երկիր Մեդիա հեռուստաընկերություն, հենց պետք է գան լրատվամիջոց, պետք է հենց լրատվամիջոցի աշխատանքը խաթարելով մտնեն Բաքրատ Եսայանի աշխատասենյակ և նրան այստեղից տանեն անհայտ ուղղությամբ։ Մինչ այդ որևէ ծանոցագիր, հարցաքննության հրավեր, որևէ փաստաթղթով Բաքրատ Եսայանին նախաքննական մարմին չեն հրավիրել և նրանք կարող էին այլ տեղից կանչել, տնից լիներ, Ֆրանսիայի հրապարակից, այլ վայրերից, բայց չէ, հենց հատուկ եկել են լրատվամիջոց և լրատվամիջոցից էլ աշխատակիցների ներկայությամբ նրան այստեղից տարել են արդեն նախնական տեղեկություններով ազգային անվտանգության ծառայություն։ Հիմա սա ո՞նց ձևակերպել, որ քաղաքացի Բաքրատ Եսայանին են ձերբակալել, թե Երկիր Մեդիա հեռուստաընկերության տնօրեն Բաքրատ Եսայանին են ձերբակալել, հատկապես ի նկատի ունենալով վերջին շրջանում Երկիր Մեդիա հեռուստաընկերության դեմ շատ մարակրկիտ կազմակերպող այս արշավը։ Ուրիշ հետաքրքիր, Բաքրատ Եսայանին մի անգամ ԱԱԾ-ն այդպես առևանգել է, դա 89 թվականն էր, երբ որ Արցախյան շարժումն էր, Բաքրատն էլ ուսանողական շարժման ղեկավարներից էր, այնպես որ Բաքրատ Եսայանի հիմա շատ հուշեր են սպասում, ցավոք սրտի արդեն հիմա անկախ Հայաստանում է, շատ վտանգված պետականությամբ, բայց անկախ Հայաստանում արդեն փաստաբանները տեղեկացնեն, որ զբաղվում են, Վահե Եփրիկյանը շտապում է փաստաբանությամբ զբաղվել, մանրամասները ավելի ուշ հայտնի կդառնան, ուղղակի մեկ բան միայն, մաղթենք Երկիր Մեդիա աշխատակազմին ուշ կորով այս դժվարին ժամերի, չգիտեմ, հետո ընթացքը ոնց է լինելու և օրերին հաղթարելու այս ամենը։ Բազմաթիվ փորձություններ են տեսել իմ նախկին գործընկերները, վստահ եմ այս մեկն էլ կհաղթարան, իսկ Բաքրատի համար որևէ մեկը, ուղղակի պետք է անհանգստանա, բայց կասկած չունենա, որ Բաքրատը այս ամենում պատվով դուրս կգա։ Լավ լինենք, եթե այլ տեղեկություններ լինեն, անպայման դրա մասին տեղյակը պահենք։